Հայաստանի Հանրապետության փաստաբանների պալատի փաստաբանների իրավունքների պաշտպանության հանձնաժողովը խստորեն դատապարտում է փաստաբանների եւ նրանց վստահորդների իրավունքների ապօրինի սահմանափակումները եւ ՀՀ ոստիկանությունից ու պետական արմավիններից պահանջում է հետաձգում չխոչընդոտել փաստաբանների լիազորությունների իրականացմանը, իսկ այդպիսի թույլ տված անձանց ենթարկել պատասխանատվության։ Նաեւ հիշեցում կա վերջում հիշեցում ՀՀ քրեական օրենսգրքի 332 թ.-3 հոդվածի առաջին մասի համաձայն պաշտոնատար անձի կողմից փաստաբանի լիազորությունների իրականացմանը խոչընդոտելը արդարադատության դեմ ուղղված հանցագործություն է։